անպատասխանատու պոպուլիզմը եկել եւ բախվում է նաեւ խաղաղության գաղափարին եւ այն ձևավորվող խաղաղության ճարտարապետությանը, որը այսօր միայն առաջին շարն է քարերի շարված եւ պատերը հետո պետք է շարենք։ Շարենք այնպես, որ մեր գլխին հետո փուլ չգա։ Եւ ահա սրա շուրջ մենք տեսնում ենք մի ուղղակի անպատասխանատվության փառատոն։ Ոչ մեկ բնականաբար չի ասի, ես գալիս եմ, որպեսզի պատերազմի մեջ հայտնվի մեր երկիրը։ Բայց բոլորը պոզ ու պոչ են կպցնում խաղաղությանը։ Սակայն մյուս կողմից էլ պետք է լավ հասկանանք, թե այդ խաղաղությունը ի վերջո քաղաքական նախապատվության հարց չէ։ Այդ խաղաղությունը ներսում յուրաքանչյուր մարդու շահառու պետք է դարձնի շատ կոնկրետ չափելի եւ հաշվելի ձևով։ Ի վերջո, եթե չի հասնում դա մինչեւ յուրաքանչյուր Հայաստանի քաղաքացու դուռ, այս ամենը ընկալվում է ուղղակի որպես քաղաքական նախապատվությունների կամ ճաշակի ինչ որ տեսական բախման։ Մարդիկ ոնց որ թե մինչև վերջ չեն ուզում ընկալեն, թե խոսքը ինչի մասին է։ Քաղաքական գործիչների մասին է խոսքը, որոնք էլ իրենց չհասկացածով մարդկանց ուղղակի դնում են թյուրիմացության մեջ։ Մենք դա թույլ չենք տալու։ Չի կարելի խաղաղության հետ այսպես անպատասխանատու ձևով խաղ անել։ Համաձայն ես, միացիր մեզ։